Պարոն Սաֆարյան, կառավարության որոշմամբ նրանք ցանկանում են դատական կարգով, այսպես ասած, խլել տարբեր միությունների շենքեր, այդ թվում գրողների միության, նկարիչների միության։ Դուք որպես նկարիչների միության նախագահ, ինչպես եք վերաբերվում սրան, ինչ եք պատրաստվում անել ձեր պայքարի մասին փոքր։ Նախ պետք է նշեմ, որ դատախազությունն է դիմել, ուրեմն, դատարան, որ եւ դատի է տվել կադաստրի կոմիտեին։ Պատճառաբանությունը այն է, որ տարիներ առաջ 90-ական թվականներին, երբ սեփական աշնորվում էին, ուրեմն, թե միությունները, թե տարբեր, ուրեմն, հաստատություններ, այն ժամանակ Հայաստանի Հանրապետությունը հայտարարել է, որ այն, ինչ գտնվում է Հայաստանի Հանրապետությունում, բայց դա վերաբերվել է միայն պետական, ուրեմն, հաստատություններին, դա համարվում է Հայաստանի Հանրապետության սեփականություն։ Այդ ձևաչափից ելնելով, այդ կարելի ասել այդ բառախաղերից ելնելով, հիմա պատճառաբանվում է, որ այդ ժամանակ, ուրեմն, կադաստրի կոմիտեի աշխատակիցը իրավունք չուներ տալ, ուրեմն, սեփականաշնորման վկայականներ կոնկրետ Հայաստանի նկարիչների միության գույքի մասով։ Եվ հիմա տարբեր, ուրեմն, գույքերի մասով տարբեր դատական, ուրեմն, պրոցեսներ են ընթանում։ Աբովյան 16 հասցեի գործը, դա, ուրեմն, գրավոր ընթացակարգով է իրականանում և հոկտեմբերի 30-ին տրվելու է դատավճիռ։ Դա շատ-շատ զարմանալի է և անընդունելի է, այո, որովհետև սեփականության իրավունքի մասով դատական, ուրեմն, պրոցես սկսել, այն էլ գրավոր ընթացակարգով, դա չլսված բան է, կարող եմ ասել, որովհետև մենք պետք է մեր կողմից բերենք մեր փաստարկները, մենք պետք է կարողանանք մեզ պաշտպանել, որովհետև բոլոր դատական պրոցեսներում մենք որպես երրորդ կողմ ենք ընդգրկված, այստեղ առաջի կողմը հենց, ուրեմն, կադաստրի կոմիտեն։ Օրեր առաջ եղավ Ծաղկաձորի մեր ստեղծագործական տան մասով առաջի դատական լիստը, որը հետաձգվեց, արդեն պետք է իմանանք, թե որ օրն է լինելու հաջորդ լիստը։ Հոկտեմբերի 30-ին, ուրեմն, Աբովյան 16-ի մասով է, ուրեմն, դատավճիռը կայացվելու, դեկտեմբերի 20-ին շորժայի մեր ստեղծագործական տան մասով առաջին լիստն է լինելու։ Եվ ինչն է խնդիրը, եթե մենք դնում ենք այն փաստարկը, որ Սպարտակ մարզադաշտը վաճառվել է և շատ վատ է եղել, վաճառվել է, դրանից սկսվել է այս ամբողջ ընթացքը, որ դաշտ ուսումնասիրել են և հիմա փորձում են այնպես անել, որ հետագայում ով էլ լինի միության նախագահ կամ հասարակական կազմակերպության նախագահ կամ հանրապետության ղեկին, ով էլ, որ կառավարությունն էլ որ լինի, չկարողանան վաճառել, դա կարծում եմ, որ տարվա սկզբին մենք կարող էինք, երբ այդ խնդիրը, ուրեմն, ծագել է, մենք կարող էինք հանդիպել, զրուցել հանգիստ սեղանի շուրջ, հասկանալ, թե ինչ ընթացակարգ կարելի է, ուրեմն, ստեղծել, ինչ օրենքի, ուրեմն, նախագիծ կարելի է ստեղծել, որպիսի այդ վտանգները չլինեն, որովհետև այո, Հայաստանի նկարիչների միությունն էլ չի ցանկանում կորցնել ինչ-որ տարածքներ, ինչ-որ այլ նախագաների օրոք։ Մենք չենք ուզում կորցնել, բայց այս դեպքում մենք կանգնած ենք այդ վտանգի առջև, որովհետև նույնիսկ ձևաչափը չկա, այսինքն չենք էլ պատկերացնում, թե բա հետո, լավ, եթե եղավ պետականացումը, եթե դատարանը վճիռ կայացրեց, որ պետք է պետականացվեն այս ամենը, ինչ են անելու նկարիչները,
Որտեղ են ցուցադրվելու, ինչպես են ցուցադրվելու, Նկարիչների միություն, հասարակական Հայաստանի Նկարիչների միություն, հասարակական կազմակերպությունը ինչ ձևաչափով է աշխատանք իրականացնելու արդեն պետականացված գույքի հետ, որովհետև այդտեղ էլ կան շատ մեծ խոչընդոտներ, թե կառավարման բանով ընթացքով դու չի կարող հասարակական կազմակերպությունը և պետական ուրեմն գույքը կառավարվի իրար հետ, դրանք տարբեր մարմիններ են, շատ մեծ դժվարություններ ունենք և այսօր բոլոր միությունները ստեղծագործական, նաև այլ հասարակական կազմակերպություններ հաշմանդամների հետ կապված անընդհատ բարձրաձայնում ենք այս հարցը և մենք ունեցանք Մամլուասուլիս նաև այդ ժամանակ տեղեկացրեցինք, որովհետև ամիսներ առաջ մենք ունեցանք ազգային ժողովից առաջարկ օրենքի, որով ենթադրվում էր, որ այդ օրենքը ուրեմն մտնելով ուժի մեջ, այս բոլոր դատական պրոցեսները արդեն կկասեցվեն, որովհետև մենք պետության հետ ունենանք կոնսենսուս, բայց դրանից հետո ուրեմն եղավ պետաիրավական ուրեմն հանձնաժողովի նիստ ազգային ժողովում և այնտեղ հնչեցվեցին ամբողջովին ուրիշ կետեր, որին մենք տեղյակ չէինք եղել, և նաև հնչեց մի փաստարկ, որ այս կետերը, որ հնչեցնում ենք, Հայաստանի Նկարիչների միությունը կողմ է, դրական արձագանք է տվել, այնինչ մենք դրական արձագանք էինք տվել ամբողջովին ուրիշ, ուրեմն, կոնեզդրական այդ նախագծի նախնական տարբերակին։ Խնդիրը շատ մեծ է, խնդիրը մեծ է, որովհետև մենք գործ ունենք արվեստագետների հետ, մենք գործ ունենք մշակութային մի ամբողջ դաշտի հետ, որին պարզապես հապճեպ որոշումներ կայացնելով չի կարելի դիպչել։ Մենք շատ ուշադիր պետք է լինենք, որովհետև ամբողջովին դաշտը կարող է փլուզվել։ Եվ ինչին ենք հասնելու մենք, այդ դա է վտա, մենք ինչ ենք ուզում, մենք ինչ ենք անում, ինչի համար ենք այս ամենը անում, եթե ուզում ենք փրկենք, ուրեմն եկեք նստենք սեղանի շուրջ հանգիստ, ուրեմն միջավայրում մեր փաստաբանների հետ, մեր կարծիքը հաշվի առնելով, նաև այնպիսի օրինագից, որ պետությունը չտուժի, բայց պետությունը չտուժելով հանդերս նաև այս միությունները պետք է չտուժեն։ Այսինքն շատ դժվար խնդիր է, որը պետք է լուծվի, որը պետք է ուրիշ տեսանկյունից նայվի։ Հնչեց, որ 27,000 միավոր գույք այս խնդրի մեջ է։ Ես Մամլուասուլիսին եմ ասել և նաև հիմա կարող եմ ասել, որ այդ 27,000 գույքի մեջ մտնում են տարբեր մարզադաշտեր, մանկապարտեզներ, ինչպես իրենք են ասում, տարբեր հաստատություններ, որոնք եղել են այն ժամանակ պետական և ժամանակի ընթացքում սեփական աշնորվել են, բայց այն ու հանդերձ հիմա ունենք ստեղծագործական միություններ, որոնք մոտավորապես 8 հատ երևի կա, չէ, կարող ենք հաշվենք էլ, չգիտեմ, Հայաստանի Նկարիչների միություն, Հայաստանի Ճարտարապետների պալատ, Թատերական գործիչների միություն, կինոմատոգրաֆիստների միություն, կոմպոզիտորների միություն, գրողների միություն, և այդ բոլոր հաստատությունները տարբեր ժամանակահատվածներում են սեփականաշնորել իրենց գույքը, այսինքն բոլոր կադաստրի աշխատողները օրինակ հաղթ են եղել, այստեղ էլ կան հարցեր, կամ 27,000 գույք է դա, ես չեմ ուզում խառնվել մնացած գույքերի հետ, բայց ստեղծագործական միությունը դա մի քիչ տարբերվող արժեք է, կարծում եմ, սա մշակութային արժեք է, սա իրավանդույթներով արժեք է, 90 տարեկանից ավել ենք մենք, և ինչ երևելիներ ենք ունեցել մենք, ինչ մարդիկ են ստեղծել ես ամենը, ու մտնել այդ բույք, այս կետ այնսպես չի, այն կետ այնպես չի, ես կարծում եմ
Ոչ մեկը, այո, ոչ մեկը չենք ուզում, որ անօրինական ինչ-որ բան լինի, բայց այնուհանդերձ մենք նաև ուզում ենք, որպեսզի Հայաստանի նկարիչների միությունը իր գույքից չզրկվի, որտեվ կարող ենք զրկվել և ամբողջովին վերանա այս ամենը, այս ամեն ինչը վերանա։